Հունիսի 23-ին մեկ շարքով և տոնական համազգեստով երկրորդ բանակային զորամիավորման անձնակազմը շարարապարակում էր, նշելու և կարևորելու կորպուսի 22-րդ տարեդարձ և անցած ուղին։ Կորպուսը կազմավորվել է 90-ականներին մարտական գործողությունների ավարտից հետո, հիմնական կազմավորման հիմքը հանդիսացել են Արցախյան պատերազմի ժամանակ մարտական գործողություններին մասնակցած զորամասերը։ Խաղության արժեքը կորպուսում լավ գիտեն։ 16 թվականի ապրիլին զորամիավորում նույնպես մասնակցել է մարտային։ Հակառակորդի դեմ պայքարում կարողացել է հաղթող դուրս գալ։ Ստորաբաժանումները անմիջական մասնակցություն են ունեցել մարտական գործողությունների ընթացքում, իրենց դրսևորել են բարձր պատրաստությամբ, իրենց վրա են վերցրել առավել մեծ խնդիրներ և կարողացել են փառքով դուրս գալ։ Ապրիլյանի փորձով և նոր մոտեցմամբ զորամիավորումը պարբերաբար անցկացվում են զորավարություններ, աշխատանքները տարվում արտոնակության բարձրացման ուղղությամբ։ Միջոցառման ընթացքում հատուկ ջոկատայինների ցուցադրական վարժանքն էլ դրա վարվակայություններ։ Բարեփոխումների կորպուսում բացառություն չեն, հակառակը դրանք օրինաչափ են և պլանավորված։ Զորամիավորման աշխատանքի այս կամ այն մասերը պարբերաբար վերանայվում են, փնտրվում են աշխատանքի կատարման առավել արդյունավետ ուղիներ։ Առաջինը պատրաստ։ Վերջին ժամանակներս զինված ուժերի բարեփոխումների շրջանակում կորպուսը համալրվել է ժամանակակից տեսադիտարկման համակարգերով, որի կիրառումը բարձրացել է զինծառայողների կողմից անվտանգության ապահովումը։ Ամփոփելով կարելի է նշել, որ Լեռնային գոտում գտնվող զորամիավորման անձնակազմ ոչ միայն հպարտանում է իր կորպուսի մարտական ուղով և պատմությամբ, այլ նաև իրենց օրինակով և ներկա ժամանակում կերտում է երկրորդ բանակային զորամիավորման փառահեղապական։ Արման Բայրամյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։